Ես չեմ հավատում ոչ մեկին ու արդեն վաղուց, իմ հավատը սաղի դեմ թռել ա վերև ու հավատում եմ մենակ Աստծուց։ Որովհետև ես մարդկանցից ոչ մի լավ բան չեմ սպասում, ես ում հետ շփվում եմ ճանապարհիս մի վատ բան ա սպասվում։ Մենակ մնալով ես կարող եմ հասկանամ, թե ով ով ա, ժամանակավոր բարի մնացող ա, թե բնավորություններով փոխվող ա։ Շատերի համար իմ արդար արարքները խնդալու ա, որովհետև ամեն անուղեղ մենակ ուրախ ա, որ իմ դեմ հելած ու հարցում գրող ա։ Ու դրանից հետո նրանց անարդար արարքներ, այդ արարքները անողները, որ խաղացել են բարի ընկերոջ դեր։ Ես դիմում եմ ձեզ անուղեղ, որ իմ դեմ անարդար արարքներ արել են ու նրանց դեր էջում ընդունել եք դեռ։ Հասկանալ չգիտեք, ձեր խելացի արարքներն եք օգտագործում ու չեք սովորում, թել եք ասեղ։ Իսկ իմ արդար արարքները ձեր դեմ անելիս ոչ մի օգուտ չկա, որ ձեր մտքերը ինչքան անհասկացողների մոտ ասես կեթ ա։ YouTube-ում ունեմ 5 տարվա էջ, որը իմ պայքարող տարիների քրտինքն ա։ YouTube-ում ունեմ միշտ մնացող էջ, որը իմ ընտանիքն ա։ Իմ համար ընկեր ունենալը միշտ պրոբլեմ ա եղել, որովհետև ես ամեն կեղծ ընկերների համար անտեղի ժամանակ եմ կորցրել։ Ու ես չեմ կարա YouTube-ում ապրեմ ուրիշ ձև, կարա ուրիշները ինչ ասեն անեմ, որովհետև իմ ուղեղը չի ընդունում գույնը սև։ Ու միշտ ուշադիր ճանապարհից նայելով առաջ եմ գնում։ Ու ես միշտ անվախ եմ։ Ես հենց դրանց նմանների տեսնում եմ, կյանքում ինձ արդար բառերս գրում եմ։ Ու իմ սպիտակ ճանապարհը շարունակելով պիտի անվախ ապրեմ։ Բայց մեկը ամեն տեսակի մարդ դեռ իմ առաջ գնացող ճանապարհիս դեմն ա, ով էլ մի բան հաչա, թող գոնե ձեր շպրտած ոսկորը բերի հետ տա։ Ու հիշեք, որ ես վրեժ ունեմ այնպեսներից, ովքեր արդար արարքներ անել չգիտեն։ Աբեժնիկներ, կեղծ ընկերներ, ձեր մասին լիքը արդար բառերս գրել եմ։ Բայց մեկ հատ դուք չեք կարդում, մենակ ամեն պահ գալիս եք ու հարձակվում։ Որովհետև ձեր տերը ձեր վզին կապած ջնջիլը սխալ ա կապում։ Շատերի անարդար արարքներին նայում եմ, ձեզ եմ տեսնում։ Ու ինչ գործ ունեք դուք այդ էջում։ Գոնե մի քիչ հեռախոսից դուրս եղեք, որ կարողանաք հանգիստ շնչեք, ոչ թե մենակ ինչ ասեն լսեք։ Ու ինչ ասում են ձեր անխելք ուղեղով հավատում եք։ Ձեզ հրամայում են գաք առաջ գնացող ճամփես փակեք։ Ու դուք շան պես հրամայվում եք ու գալիս եք հավաքվելով ձեր մոտիկներին, որ նրանց էլ սովորացնեք ձեր անարդար արարքներին։ Հրամանները տալիս եք, կատարում են ձեր աչքի դեմը, որ ձեր աչքը ուշադիր ա մենակ այդ տեղը։